Նայեք, ժողովուրդ ջան, արդեն տնկում, տնկել վերջացրել ենք, ուղղում ենք, ջրում ենք, համ վրայի փոշին ենք վերցում, համ տակի այսենց մանրամասը հավեսով, ցողելով, ուղղելով շարժվում ենք առաջ։ Ես միշտ իմ նյութերում էդ եմ ասում, ժողովուրդ ջան, ամեն մարդ իր գործը պիտի սիրելով անի, որ ասում է, սրտացավով անի, բարեխիղճ անի, որ գերազանց արդյունք ունենա։ Այնուհետև մենք կառնևին կտանք, պարզապես ջրելուց հետո, որ սաղ մնա մեր բույսերին։ Այսենց ա լինում, ժողովուրդ ջան, նայեք ինչ սիրուն տեսարան ենք ունենալու, տեսեք։ Այսենց գեղեցիկ տեսարանով նորից շնորհակալ ենք այն մարդկանց, ովքեր կանաչապատում, գեղեցկացնում, ծառեր են տնկում իրանց ոչ միայն տան ներսում, այլ նաև դուրսը, հարևանությունը, կողքերը, բոլոր տեղերը սիրուն տեսարան ստանում։ Այսքանը։